Սիրելիներ, ողջույն, շարունակում ենք խնդիրների դիտարկումը։ Հիմա դիտարկենք հետևյալ հետաքրքիր խնդիրը՝ գրել ծրագիր, որ ռեկուրսիվ կերպով կստանա ներմուծված թվի երկուական ներկայացումը։ Մենք գիտենք, որ թվեր երկուական տեսքով է ներկայացվում հիշողության մեջ, այսինքն զրոների և մեկերի հաջորդականության միջոցով։ Հիմա փորձենք այդ ամեն ինչը արդեն ծրագրային մասով իրականացնենք։ Դե ինչ, եկեք սկսենք։ Ուրեմն նախ և առաջ եկեք հայտարարենք ֆունկցիա, որի միջոցով էլ այդ ամեն ինչը կիրականացնենք։ Ուրեմն def function եկեք անունը դնենք հենց, function-ը հավասար, ինքը ստանում ընդամենը մի թիվ, number։ Ու այդ number-ը int տիպի է, այստեղ գրենք int։ Եվ ինքը վերադարձնելու է string։ Ես այդ երկուական տեսքը string-ի տեսքով եմ ներկայացնելու։ Ուրեմն ոնց ենք վարում, նախ երկուական տեսքը ոնց ենք ստանում, թիվը այնքան ենք բաժանում երկուսին, ինչ որ մնացորդներ ենք ստանում, այդ մնացորդները արդեն ներքևից վերև արտագրում ենք, ներքևից վերև։ Այդ մասը ֆիքսեք, ուրեմն հաջորդիվ, եթե թիվը, number-ը, ուրեմն ինքը հավասար է մեկի, այսինքն բաժանում թողնում ենք մեկ։ Այդ դեպքում պետք է վերադարձնի մեկ։ Այդ ամենավերջի դեպքն է, return ենք անում, բայց հիշենք string-ով ենք աշխատում, այսինքն return ենք անում մեկը որպես string տող։ Ընտիր։ Հակառակ դեպքում, այստեղ else, ուրեմն հակառակ դեպքում վարվենք հետևյալ կերպ։ Կանչում ենք ֆունկցիան մեր, իրան փոխանցում ենք արդեն մեր number-ը ամբողջ մասով բաժանած երկուսի։ Եվ նաև գումարած string դարձած արդեն մնացորդ, հա, առաջին բաժան ժամանակ ինչ մնացորդ ենք ստացել, այդ մնացորդ, այսինքն number տոկոս 2-ը, այս մնացորդը։ Հիմա տեսեք, այս մնացորդը, որ գրեցինք, հաջորդի որ այդ ֆունկցիան կանչվում է, այստեղ return ենք անում սա։ Հաջորդիվ որ այս ֆունկցիան կանչվում է, ուրեմն ինքը ոնց է աշխատում։ Հաջորդիվ որ այս ֆունկցիան կանչվեց, ինքը այդ նոր արժեքով բերել է, գրելու է այս նախկին արժեքի դիմաց, այսինքն սենց գրելով ինքը գնալ, որտեվ սա տեսեք վերջի մասում, հաջորդը գալիս է այսենց, ու տենց գնում է։ Ընտիր։ Հիմա եկեք այսքանով ոնց որ սա էր եւ աշխատացնենք մի հատ։ Ուրեմն print անենք։ Ես եկեք ուզում եմ ներմուծեմ 19, 19 կարծեմ 3 հատ մեկը իր մեջ պարունակում։ Եկեք աշխատացնենք ուրեմն function-ը, մեջ տեսենք 19։ Այս է։ Ուրեմն 19 կենտ ինքը վերջանում է մեկով, այստեղ երկուսն է հաջորդը գալիս եւ արդեն 2 հատ 0 ու մի հատ էլ մեկը գալիս։ Վերջ ընկերներ, այսքան այս խնդրի համար, հուսով եմ պարզ է եւ հասկանալի, եթե հարցեր կունենաք, մեկնաբանության դաշտում գրեք, սիրով պատրաստ եմ պատասխանել բոլոր հարցերին։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան ալիքին, հաջորդիվ հետաքրքիր խնդիրներ ենք միասին դիտարկելու։ Լավ մնացեք, կհանդիպենք։